Schwimme mit Jericho und ich vermeide das Artikel mehr, in das jetzt heirat, akumpu mir gena horot kanchi. Genazi, horos kanchelu. Akumpu ihr PWC im Hotel, chigide in der Inchka, Inchka, Inchenanum. Mata testem, Martik, Terten, Kartum, Schachmat, in Harum, Bauragan akum ner Artiki. Ihr heirat, das Tatze, das Namori Archem, Novagume. Seorakan Novagel da. Sirumer Novagel. Gitter. Heirik, Maman, ganz schön. Aber es wäre ganz auf, hier ist eine Stetzi. Wo ist er? Ես չգիտեմ ինչու է այսպես, ինչու ես պետք է փոքր տարիքից դրան տրվեմ, ես չգիտեմ, ինչու պետք է ես իմ մեջ մի ծրագրի գոյությունը իմանամ, կյանքի ամբողջ մի ծրագիր փոքր տղայի, դպրոսական տղայի մեջ ինչու է գոյանում. Ես դրամասատրությունը բոլորով ինչ ունեմ։ Դա ներքին մի մոլեկին ուժ է, որին դու չես կարող չեն թարգվել։ Կապվածություն, երաշության հետ կապը, երաշում սիրելը։ Մենք ընտանիքով վեցն ենք, մայրս, հայրս և չորս զավակներ։ Ուրեմն իմ երկու ծնողները որբանոցի զավակներ են, հայրս գեղեցիկ ձայն ուներ, երգում էր։ Մայրս հավաքածու ուներ ձայնապնակների իր գրամաֆոնով և ես երաշան նկատմամբ սերը միավորել է իրենց։ Մի անգամ ինձ փորձեցի բացատրել, պատկերը եկավ, որ թիթեռները գիշերները դեպի լույսն են թռնում, դեպի մենք վեցով այդպես էինք, դեպի երաշունը ներքին մղում ունեցող թիթեռներ էինք։ Փոքր տարիքից իմ գլխին ուսուցիչ չունեցա, որ իմ սերը փոխարիներ իր գնահատականներով, այդ աստիճանավորմանը չեմ ենթարգվել, իմ սերը եղել է ազատ, ես դա գերադասում եմ իմ մեջ ուսուցչի կամ ուսուցչու հետ եղած հարաբերություններից, նրան ենթարգվելու, նրան լսելու պայմանականություններից։ Տանը ինքս սովորեցի նոտաները, շատ դժվար բար էր նոտա սովորելը, ինքնուրույն պետք է ասեմ, շատ դժվար, ես գիտեմ, թե հատկապես որտեղն է դժվարը, հետո ավելի ուշ ես սնարան ընդունվեցի, սրանք էլ ինձ համար նույն արժեքը ունեն իպրև փորձ, միայն թե ստեղ արդեն ես գիտելիքներ հավաքող մեկնեի, արդեն ռազմավարություն ունեի կազմակերպելու կյանք սազագործություն հարաբերությունը։ Լսողությունս կարող է որսալ սիրահարների խոստովանության չասված բարերը, կարող է որսալ, թե երազի մեջ իր արականջի ինչ են շշնջում ձմբրանձյունի տակ քնած ծառերը։ Երբ ես մի օր լսում էի ֆրանսացի ավանգարդ կոմպոզիտորներից մեկի շատ գեղեցիկ գործը, ես տեսա, թե ինչպես ինքը ձայների աշխարհ է բերել մի իրականություն, որ ինձ շատ ծանոթ էր իմ անգությունից։ Ես մտնում էի ծով և աչքերս բացում էի, մի քանի տարօրինակ շարժումներ զուգորդվում են իրար հետ, ռիթմեր տարբեր, ջրի մակերեսի շարժումը, փոքր ալիքների շարժումը անդադառնում է հատակին, ավազը ինքը նույնպես ալիքաձև է։ Ուրեմն ունեցանք երկու
իրար հետ չամընկնող տարբեր ռիթմեր։ Հետո իմ մաշկի վրայով անցնում էր շերտերը, տաք և սարը ջրերի, հոսանքների, դրանք էլ ռիթմ էին, դրանք էլ որոշակի ռիթմ էին։ Եվ դու հայտնվում ես մի տարօրինակ հետաքրքիր ռիթմական բազմազանության մեջ։ Կապույտ լճի վրա, բացերի մեջ պարապ, օրորվում է ահա մի սպիտակ կարապ։ Երբ ես այս բանասացությունը փորձում էի երգել, այս կապույտը իմ կնոջ աչքերն էին միաժամանակ։ Բայց նաև չերենցի աերը, ա ձայնավորները, կապույտի մեջ պարա, կապույտ լճի վրա, բացերի մեջ պարապ, բացերի մեջ պարապ, ա-ա-ա-ա։ Ես այերը մաքուր լճի հարթություն են, չէ։ Եվ ամենաթանկ արժեքներից մեկն է, իմ մանկության օրորոցայինն է, որ մայրս երգել է ինձ համար։ Եվ իր ձայնով է երգել, այդ ձայնը իմ մեջ կա։ Մայրս շատ ցած ձայնով էր երգում, ամբողջ կյանքում բարձրաձայնություն չսիրեց իմ մայրը։ Իմ տարբեր գործերի մեջ մի քանի անգամ հայտնվել է իմ մորս երգած օրորոցայինը, մտելագործիս մեջ, պատառիկ, մի փոքրիկ պատառիկ, այդ ես գիտեմ, որ դա այնտեղից է, ցնցվել եմ, անսպասելի եղել ինձ համար։ Հուշերս, նրանք ոչ միայն վաղուց մեռած մարդուն եմ կենթանացնում, այլ ինձնից փախած քմահաճ եսիս խելքի բերելով, բերում և ինձ եմ վերադարձնում։ Մի անգամ ես վարպետի մոտ էի, Մարտիրոս Սարյանի մոտ, հարցրի վարպետին, ինքը արդյոք կիրառական նկարչություն արել է, օրինակ Պիկասոյն ամանները ձևավորել, ամանների մեջ նկարներ կամ կուժերի վրա եւ այլն։ Իմացա, որ միայն մեկ անգամ վարպետը լուցկուտուփի այդ վրայի նկարն է արել։ Ինձ այնպես է թվում, որ իմ աշխատանքը կինոյի մի տեսակ կիրառական երաժշտություն է։ Երբ սցենարը կարդում էի, ինձ համար կարևոր էր ճշտել, թե ով է լինելու հերոսուհին, որովհետև ամենազգայուն վիճակը կանացի կերպարի հետ է գալիս ֆիլմ։ Եթե հերոսուհի կա, ուրեմն եթե տեսնեմ նրա դեմքը, ինձ բավական է, արդեն շատ օգտակար է։ Սցենարը կարդում դնում էի սեղանին և նստում էի գործիքի մոտ, անմիջապես։ Մեծ մասամբ լինում էր այն մեղեդին, որը պիտի մտներ ֆիլմ։ Մենակությունս մենակ մնալու ժամանակ չունի, հազար կապերով կապված է հազար մենակության հետ, և այդ բազմամբող, այդ զանգվածային մենակության մեջ մենակություններն իրար բերանից պատառ են քաշում, մենակություններն ուտում են իրար և իրար մաշում։
երբ որ դու գործը հասունացրել ես այն աստիճանի, որ թղթին ես հանձնում, սա մի բան է, բայց երբ դեռ այնքան չի հասունացած ու դու շտապել ես թղթին հանձնել, դու արդեն զերոյից չես գալիս, զերոյի հետ չէ քո կյանքը, համատարած անհայտից չի գալիս, այլ գալիս է այս գրանցված թղթի, այս բուջուրտ նիշերից, դու դրա հետ պետք է հաշվինես դես արդեն, որտեղ դրանք արդեն կան, ուրեմն դու պետք է ճիշտ պահին գրի առնես, չշտապես։ Եվ մենակ ես, դեղ քո մեջ հայտնվում են ոմանք, մենակ չես։ Արդեն ուրիշ վիճակի ոչ մենակություն է։ Եթե կռվելու նյութ է, գալիս են են մարդիկ, որոնց հետ կռիվ ունես կամ ունեցել ես։ Չգիտես ինչու գալիս են դրանք։ Նրանց հետ կռիվ ես անում։ Մի մենակություն է, որը հնարավորություն է տալիս, որ նրանք էլ կան։ Եթե դու կյանքի մակերեսի շփումների ու ուշադրությունների մեջ ես, նրանք չեն կան։ Հավատս, երբեք իրար չենք լքել ես ու հավատս, ու չենք լքելու, ինչ էլ որ լինի, մինչև վախճանս, վերջս, ավարտս։ Հավատս լույսի խորուրդն է եղել, ճշմարտի, բարու, լավի խորուրդը։ Ինձ վրա բացված կապույտն է եղել, իմ հողը, հացը, իմ ժողովուրդը։ Ամեն տեղ նույնն է եղել հավատս, իմ արյան գույնն է եղել հավատս։ Իպրև երաժիշտ, ինձ համար շատ կարևորել եմ արվեստի մյուս ճյուղերի հետ ևս շատ սերտ կապը։ Եվ գրականության միջով ես նայում մեր հարստությանը, ստեղ մենք մեծ ջարանգություն ունենք, չափազանց հարուստ շքեղ, թե ժողովրդական բանահարության տեսքով և թե մանավանդ մեծ անունների տեսքով, գրիչներ, մտքի հսկաներ, քերթողներ, նաև ունենք այդ նույն շարքին գեղանկարչությունը, որ հատկապես հստակ արտահայտվել է շատ խորքով մանրանկարչության մեջ։ Սա օրգանական մասն է եղել երաժշտության հետ կապված, օրգանական մաս ամբողջություն երաժշտության հետ, անշուշտ նաև պատմություն, անշուշտ նաև այլևայլ փաստագրական նյութեր։ Աստարուց ավել, շատ ավել, ունեցել եմ այդ պահանջը գրելու ռեքվիեմ։ Միայն կարող եմ ասել, երեք անգամ սկսել եմ բավական հասունանալով, խորհրացնելով և հետո հրաժարվել եմ։ Երկար ժամանակ փնտրում էի այն վերջնական տարբերակը, վերջնական ելակետը, որից պետք է մտնեի այդ ռեքվիեմի տարածքը։ Նախորդ ռեքվիեմների մեջ, որ ես փորձել եի անել, եվրոպական ռեքվիեմի կամ կայացած մի 500 տարիների ընթացքին կայացած ռեքվիեմների հետ ապրում էի և փորձում էի նրանց առաջ քաշած սկզբունքները ինձանով անել, կրկնել, դրանց հարմարվել, դրանց
հետ կապի մեջ լինել։ Եվ այդ պահին տեսնում ես, որ խոցելի է քո դիրքորոշումը։ Ինչու՞։ Ռեքվիեմը ծիսական երաժշտություն է, ծիսական է, դա եկեղեցում է լինում կամ հուարգավորությանը ուղեկցող գործ է, հետևաբար իր մեջ պարունակում է որոշ թատերականություն։ Եթե ես ուրեմն մտնեի այս թատրոնը, այսպես ասած, պայմանական, եւ փորձեի կրկնել այն արտահայտչամիջոցները, այն հոգեբանությունը, այն ամբողջ համակարգը, որ ներդրված է եվրոպական ռեքվիեմի մեջ, ուրեմն ես կրկնում եմ մի թատրոն, որը իմը չէ, եւ փորձում եմ խաղալ մի թատրոն, որը այլևս թատրոն չէ, այլ թատրոնի թատրոն է։ Ես հայտնաբերեցի այս առաջին կետը, որ թատրոնը պետք է ինձանով լինի, մեր հոգեբանությամբ։ Մենք ինչպես կասեինք այս Տեր ողորմյան, ինչպես կասեինք, ասենք թե մեր վախը Հայդատաստանի օրը։ Սրանք բաներ են, որ մեր պատմության խորքերում, հիմքերում լիուլի դրսևորվել են, ընդ որում ոչ միայն երաժշտության մեջ, նաև ամենուրեք արվեստի մեջ։ Իսկ ովքեր են այդ մարդիկ, որոնք պիտի երգեն սա, ես տեսա, որ մեր մանրանկարչության կերպարները, դիմանկարները, կենդանի կերպարներ են սրանք, շատ կենդանի գոյություններ են, այնքան կենդանի, որ դրանց մեծ մասը այսօր քաղաքում էլ կտեսնես այդ կերպարները, իրենց աչքերով, հոնքերով, սև, իրենց մի քիչ հետաքիր հայացքով, գյուղերում էլ կտեսնես այդ դեմքերը։ Ուրեմն ես որոշեցի, որ այս լատինական տեքստը պիտի երգեն այս մանրանկարչության էջերում ապրող մարդիկ։ Սա եղավ իմ վերջնական, ուրեմն, յուրացումը, այսինքն հիմքերը ստեղծել լատիներենը յուրացնելու, լատիներենը տուն բերելու։ Քանի որ ռեքվիեմը նվիրված է հարյուրամյակին եղերնի, զոհերի հիշատակին է, որոնց մեջ նաև իմ հարազատներն են, մեծ հայրս, մեծ մայրս և ընտանիքի այլ անդամներ եւս, ուրեմն գուցե մի օր առիթ լինի, որ եւս ուրիշներ մասնակցեն կամ ուզենան մասնակցել արարողությանը եւ կարիք ունենան երգելու հայերի հիշատակին, այս զոհերի հիշատակին մի ռեքվիեմ։ Սա պետք էր պատրաստ ունենալ իմ կարծիքով։ Ուրախությունս վայրի թռչուն է, ուրախությունս, եթե պատահմամբ մտնում է տունս,
դռնից մտնում է երթիկից թռնում։ Երազի մեջ եմ ես նրան բռնում։ Համո Սահյան, Սեզան բացվիր։ Ես պիտի երազեի մի օր այնքան ազատ լինել, այնքան բնությանը կապված զգալ ինձ, առանց կոտորակումների, իսկ ես ազատ լինեի, բացարձակ ազատ, խաղաղ լինեի, իմ երաշունն է լիներ խաղաղ, ու ես գայի մեկին մեկ դարվա եղանակներ գրելուն։ Կան կապվածություններ, որոնք գոյանում են տոնականության զգացողությունից։ Ամառը ինձ համար տոն է, մանավանդ լավ ամառվա եղանակ էր, տաք, երդասար, թեթև շորերով, թեթև հոգով։ Իմ ամենամեծ վրախությունները անցյալում են, դրանք իմ և իմ կնոջ երդասարության տարիներն են, երբ մենք նոր էինք բնավորվում, նոր էինք տուն հյուսում, բույն հյուսում, իմ ուրախությունները են դրել հիմնականում։ Կարունը, աշուն էլ գեղեցիկ է աշուշտ, պեզաժներ ունեմ իմ աչկի առաջ, ձյուների միջով կայլող տղան, սարի վրայով մայրամուտ է, ծուրդ, մենակ, մարդ չկա։ Հարցականների կամ անանգստությունների կամ անորոշությունների մի ճանապար, որտեղ նաև վախը կա, որտեղ այդ տղան անցնում է տեղերը, որտեղ վայրի գազաներ կարող են լինել։ Ես այդ ճանապարով անցել, ինձ եվ պետք է լինում հասնել հատակին ճշմարտության, ուղախոսության, աշխարհին մաքուր վերաբերվելու այդ հարթությանը, ես դրա պատկերը այդ ճանապարհին եմ տեսնում։ Ձմեռը անհրաժեշտ է, անհրաժեշտ է այդ սպիտակության ու այդ սև ու սպիտակի մեջ մտնելու, գույներից բաժանվելու, աշխարհը ավելի հստակ տեսնելու, ներսդ ավելի հստակ տեսնելու։ Անգամ ես տեսել եմ, թե ինչպես հայտնվել էի տիեզերքում ու իմ առջև աստղերի բույլ էր, որ նկար էր դառնում ու այդ նկարը առյուծ էր, աստղերի առյուծ, այդա իմ ամենասիրած երազն է, որ երբևէ տեսել եմ, երկնքի առյուծը։